Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, դուք ձեր ելույթի կամ զեկույցի սկզբում արձացեցիք մի կարևորագույն հարց, ամենայն դեպս իմ համար կարևորագույն հարց, որը որ վերաբերում է մեր պետականության վերաբերյալ տրվող հայ պատմագիտական, այսպես ասեն, գնահատականներին, թե ինչ ա պետություն, ինչի համար ա պետություն, ինչ աշխարհագրական կոորդինատներ են այդ պետությունը, ինչ կոորդինատներ է զբաղեցնում այդ պետությունը, ինչ նպատակներ պետք է ունենա այդ պետությունը. Ասեմ, որ ես որպես մարդ, հայաստանի քաղաքացի, նույն չափը պարտանում եմ, ասենք, իշքան առաջին հանրապետությունը, այնքան էլ սովետական Հայաստանի ձեռքբերումներով, սովետական Հայաստանի նվաճումներով, սակայն գիտեմ, որ սովետական Հայաստանը դա մաս էր մի այլ համակարգի, որտեղ որ պատմագրությունը և պետության վերաբերյալ գնահատականները, այդ կոմպլեքս, այդ ալգորիթմը այլ աղբյուրից էր տրված, և այդ աղբյուրը տալիս էր համակարգը ու տալիս էր պատկերացումները, որ ինքը պատկերացում էր իր համար արդյունավետ, որտեղ դրա հետևը կանգնած էր տիտղոսային Ռուսաստանը, որը որ մինչև այդ կայսրություն էր եղել, ու այդ կայսրության պատկերացումներն էր պարտադրվում նաև, ասենք, իր կազմում գտնվող այլ ժողովուրդների, որպես իրանք հանկարծ ուրիշ բան չպատկերացնեն, ու սպասարկեն այդ ծրագրերը. Հիմա դուք արձացեցիք այդ հարցը որպես մոդել, որով պետք է փոխել, վերաբերմունք, որով պետք է փոխել, ու այդ փոփոխությունը պետք է սկսի ինստումա նաև մեր կրթական համակարգերից, դպրոցներից, այդ ձեր պատկերացումներում ու ձեր պատկերացած տեսլականում այդ փոփոխության բանը ոնց պետք է, ինչ մատրիցա պետք է լինել այդ փոփոխության, ինչը պետք է մենք կարողանանք մարդկանց մատուցել ճիշտ։ Շնորհակալ եմ, պարոն Արսենյան, մենք նոր քննարկում ենք ընդմիջմանը, նաև զեկույցը և ելույթը, և արձանագրեցինք, ես գոնե արձանագրեցի, որ այսօր ես ոչ մի նոր բան չեմ ասել, ուղղակի ասել եմ մի քիչ ավելին նախկինում ասվածից, և եթե դուք ուշադրություն դարձրել եք 2018-19 թվականին, երբ որ մենք կրթության չափորոշչի վրա ենք աշխատում, հիշում եք այդ աղմուկը, որտեղից էր այդ աղմուկը, նույն տեղից էր այդ աղմուկը, որովհետև մենք ինչ ենք ուզում անենք, ուզում ենք, որ դպրոցից հնարավորինս ուժեղ անհատ դուրս գա, ես չեմ ասի, որ ինչ պետք է անենք, պետք է թողենք, որ դասաпроцеսի ընթացքում բանավեճ տեղի ունենա, քննարկում տեղի ունենա, երեխեք իրանք գնահատեն, շատ բաներ իրանք մենք չպետք ասենք, այդ ճշմարտությունը սա է, տես հա, եթե ուրիշ ճշմարտություն ասես, երկու կնշանակենք, և վերջում էլ ատեստատ չենք տա, բայց այդ պրոբլեմը շատ խորը պրոբլեմ է, շատ խորը պրոբլեմ է, և գիտեք, ես հիմա չգիտեմ էլ, մենք շատ ենք քննարկել և շատ ենք քննարկում այդ թեման, և ամենատարբեր պետական, ոչ պետական ֆորմատներում, կուսակցական ֆորմատներում, և ինչքան քննարկում ենք, արձանագրում ենք, որ դա լուրջ խնդիրներ կան, իհարկե ես եմ շատ գնահատում խորհրդային Հայաստանի նվաճումները, որ եղել է տնտեսության մեջ, տեխնոլոգիաների մեջ, գիտության մեջ, դա ընդհանրապես քննարկման ենթակա չի, ես այստեղ խոսում ենք անկախ պետության հետ մեր պատմագրության ընկալումների և մեկնաբանությունների հարաբերությունները, բայց պարզ է չէ, որ խորհրդային միությունը նաև խնդիր է ունեցել, որ ինքնիշխանության պետության գաղափարաբանությունը չարմատավորվի մեր գիտակցության մեջ, և ընդ որում նաև 1988 թվական շարժումը, երբ որ մենք հիշենք և վերհիշենք, դա հետո է եկել հանգել անկախության, ընդհակառակ հենց այդ շարժման կոնտեքստում էլ մեծ բանավեճ կար, կռիվ կար, կային անկախականներ, կային ոչ անկախականներ, և այլն, և այդպես շարունակ, բայց մյուս կողմից էլ դա շատ լուրջ խնդիրը, շատ լուրջ խնդիրը, պատմության և մեր հարաբերությունների, և այստեղ ամենակարևոր մոդելը հայրենասիրության մոդելի մասին է հարցը,
Օրինակ ես չեմ լսել, որ մեզնից մեկը սեր արտահայտի արագած սարի նկատմամբ, եւ դա ինձ համար պրոբլեմա։ Ես ոչ մեկի տանը արագած սարի նկարը չեմ տեսել, որովհետեւ դա Հայաստանի Հանրապետությունն է։ Իմ տանն էլ չկա։ Արձագանք, ձեր տանը կա։ Չէ, ձեր տանն էլ չկա։ Չէ, բայց Երևանը չի, Երևանը մեջ չի խնդիր, այլ իհարկե ինձ հիշացրեցիք այդ իմ երիտասարդության դրվագը, երբ որ մենք անկախականները սվիճում էինք Լենին պարտիա Գորբաչով կարգախոսով հանդես եկող հեղափոխականների հետ, այսպես ասեմ, էլի ու ասում ենք, որ այն ճանապարհը, որով իրանք ուզում են գնան, ոչ մի լավ տեղ չի տանելու, սակայն ոչ մեզ լսող եղավ, ոչ էլ այդ ճանապարհի չեղող եղավ։ Պարզապես ուզում եմ ասեմ հետևյալը, որ երկու ձեռքով ես միանում եմ այդ նախաձեռնությանը, որովհետև մենք պետք է կարողանանք մեր հասարակության անդամներին հանել մեր երկրի, մեր պետության նկատմամբ ունեցած պատրանքներից, որտեղ այդ պատրանքները ու այդ մշուշը միշտ հնարավորություն են տալիս ոտնահարել երկրի իրավունքները, պետական շահերը, ու միշտ փորձել ինչ-որ մի բան ներկայացնել ավելի կարևոր, քան ստեղ մեր երկրի լինելու, գոյություն ունենալու ու կենսագործելու փաստն է։ Չեմ ուզում երկարացնեմ, սակայն դա կարևորագույն խնդիր է, որին պետք է ձեռնամուխ լինել։ Իսկ կառավարության գործունեությունը ես գնահատում եմ լավ, դրական, և հույս ունեմ, որ 23 թվականի զեկույցը լսելուց նաև կլսենք նմանատիպ, ասենք, հա, առաջընթաց 22 թվականի նկատմամբ։ Շնորհակալություն։ Պարոն Արսենյան, իրականում շատ շնորհակալ եմ ձեզ այս հարցուպատասխանի համար, որովհետև երբ որ դուք արձագանքում եք, ես որոշեցի, որ տանը պետք է արագած սարի նկար ունենամ, անպայման և աշխատասենյակ։ Հա՞։ Չէ, եւ այլ սիմվոլներ, գուցե նաև հատեսին նկարը, ինչի՞ չէ։